Բարձրագույն Հոսեփյան, շնորհակալություն հրավերի առաջարկ ընդունելու համար։ Օրերս Նիկոլ Փաշինյանը այցելել էր Սյունիք և սյունեցիները շատ բուռն կերպով դիմավորեցին Նիկոլ Փաշինյանին։ Ինչի մասին էր վկայում սյունեցիների այս բուռն արձագանքը, հա՞։ Ես էլ եմ շնորհակալ ձեզ մեզ հյուրընկալելու համար։ Ես երեկել եմ խոսել այս թեմայի շուրջ, որը շատ ցավոտ է ինձ համար, այն ինչ որ երկրի ստրուկը, երկրի մեր պետական դավաճանը վարվեց սյունեցիների նկատմամբ։ Ես պարզապես կուզեմ մի բան ասել, սյունեցիները շատ ջերմ ողջունեցին Նիկոլին, շատ ջերմ, որը գիտեք ոնց ես մեծ հաճույք ապրեցի այդ ողջունելուց, թե ինչպես են ողջունում սյունեցիների նման թասիբով մարդիկ պետական դավաճանին։ Նույնը թույլ տվեք ես ձեր եթերից ողջունեմ Նիկոլ Փաշինյանին, Ալիևի ստրուկին։ Ողջույն Նիկոլ, ողջույն։ Ես գիտեմ, որ դու հիմա ինձ նայում ես և ներվայնանում ես, բայց պարտավոր եմ սյունեցիների գործը ես այստեղ Երևանում շարունակել և ամեն անգամ քեզ ողջունել, որովհետև դու հենց այդ ողջունին ես արժանի։ Ինչու՞, որովհետև որ վարվեց Նիկոլ Փաշինյանը սյունեցիների նկատմամբ, բոլորս էլ մենք այդ տեսանյութերը տեսել ենք, իր գաղտի գողի գնալը այնտեղ, երևի թե գաղտնի ինքը գնում էր այնտեղ, որպեսի տեսնի սյունեցիները ինչ տրամադրվածություն ունեն, որպեսի դուրս գա նորից նախկիններ, այն ստերը լսնի ժողովրդի ուղեղի մեջ, նորից զոմբիացնի, որ ինքը նորից մի քանի տարի շարունակի կարչել այդ աթոռից, բայց ի ուրախություն մեզ բոլորիս, սթափ մարդկանց, գիտակից մարդկանց համար, սյունեցին մեկ բրունցք դարձավ և ցույց տվեց պետական դավաճանի ով լինելը, ինչի տղա լինելը, ջերմ ողջունելը և դուր շպրտելը Սյունիքից։ Ես խոնարհվում եմ սյունեցիների առաջ, Երևանի թե հենց այստեղ էլ Երևանում էլ հազարավոր մարդիկ դուրս գային փողոց, նույն ձև ողջունեին պետական դավաճանին Ալիևի ստրուկին, մենք ապա վաղուց իրեն վաղուց վրնդած կլինեինք կառավարության ամառանոցից։ Մենք տեսանյութեր տեսանք, թե ինչպես է այդ դեպքերից հետո իր թուրք ոստիկանական ուժերին, որովհետև գիտեք ոնց ինչի եմ ասում թուրք, նաև ցավով եմ ես դասում, որովհետև ոստիկանը դարձել է թուրքից ահավորը։ Ինչ ձև էին ոստիկանները տեղափոխում սյունեցիներին քաղմասներ, ոստիկանական բաժանմունքներ։ Տեսեք, մենք տեսանք վիդեոները և նաև տեսնում ենք, թե Ադրբեջանում ինչպես են վերաբերվում մեր գերիներին։ Արդյոք կարելի համեմատական եզրեր տանել այս երկու դեպքերի հետ։ Միանշանակ ես հենց դրա համար ասեցի, շեշտեցի թուրք ոստիկանները։ Տեսեք, ադրբեջանցիները մեր երկրի թշնամիները լինելով, բայց չգիտես ինչու, Նիկոլի իշխանությունը միշտ անվանում է հակառակորդ։ Ադրբեջանը մեր թշնամին է, թուրքը մեր թշնամին է։ Եվ հենց տվյալ երկրի թշնամիները մենք բազմիցս մինչև հիմա էլ մենք տեսնում ենք Տելեգրամյան ալիքներով ոնց են հայ զինվորին ողջ մորթում, չմոռանանք Պապիկին և իր թոռնիկին, երբ որ իրենք, հա, այգու մեջ հայկական դրոշը փաթաթել էին իրենց վրա և գնդակահարում էին, և դրանից կարելի է եզրակացության հանգել, որ Նիկոլը նախ, ես խիստ կասկացում եմ, որ Նիկոլի երակներում և իր ոնց ասեմ ղարղար կնոջ երակներում հայի արյունը հոսում, որովհետև այդ տեսակ զադանյա տալ, ոտքի հանել ոստիկանական ուժերը և թշնամանքով լսնել, կարգադրել, պարտադրել, ուղարկել Սյունիք և ստորացված սյունեցիներին տեղափոխել ոստիկանական բաժանմունք, այդ ժամանակ էլ պետք է իրենք ջերմ ողջունեին և ասեին, թե Նիկոլը ինչի տղա է, որովհետև դրան արժանի է։ Հրաչյա Հակոբյանը ասաց, որ պետք է այդպես ստորացնելով բերեն սյունեցիներին բաժանմունք, կարող է հայը նման արտահայտություն անել, ազգային ժողովի պատգամավորը արտահայտություն իրեն թույլ տա իր երկրի բնակչության։ Տեսեք, Հրաչյա Հակոբյան ինքնասում էր ստորացնելով, թույլ կտակ ես էլ ձեր եթերում ստորացնեմ, ոմն Հրաչյա չէ,
հրաչուհի Հակոբյանին, երկրի ղեկավարի Անտերձակին։ Եկեք չմոռանանք, որ երկրի վարչապետի պետական դավաճանի Անտերձակը, ոչ թե Աներձակը, հրաչուհին, ոչ թե հրաչյա Հակոբյանը, հա, 5000 դրամանոց էպիզոդիկ դերերում խաղացողը դերասան չէր, եւ հիմա ինքը իրեն համարում է որպես քաղաքական գործիչ։ Ես զարմանում եմ, եւ դրա համար սյունեցիները, մի գեղեցիկ օր, եւ իմ նման, եւ ձեր նման, եւ բազմաթիվ ստապ մարդկանց համար, ես վստահ եմ, կհավաքվեն եւ հրաչուհուն այդ 5000 դրամանոց էպիզոդիկ դերերում խաղացող ինքնակոչ դերասանին, որը հիմա իրեն համարում է որպես քաղաքական, չգիտեմ ինչ, մի գործիչ, որ զավթել են պետական սահմանադրության կարգը տապալելով, զավթել են մեր ազգային ժողովը, հա, պատասխան են տալու։ Այն ժամանակ սյունեցին, վստահ եմ, հրաչուհուն, ոչ թե հրաչյա Հակոբյանին, այն տեսակ ստորացնի, ես իրոք վստահ եմ, նաև գալույա օրը ես եմ ստորացնելու, ուտքելու մասայական հրաչուհի Հակոբյանի ճակատին, Նիկոլի Անտերձակի, ես դա ձեզ խոսք եմ տալիս։ Տեսեք, այս շրջանում կարծես թե գնում ենք արտահերտ ընտրությունների խորհրդարանական, դրանից առաջ եւ ընդդիմությունը եւ հասարակության զգալի մասը չէր հավատում, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տալու եւ գնալու ենք ընտրությունների, եւ այդ արդիվ Ալեն Սիմոնյանը գրառում էր կատարել, ասել էր, ասեց եւ արեց։ Հիմա դուք հավանական համարում եք, որ ընտրությունների նոր ֆորս մաժորներ չեն լինելու, եւ Նիկոլ Փաշինյանը նորից ասելու է եւ կանի։ Եկեք հասկանանք, ով է Ալեն Սիմոնյանը։ Ես դարձել եմ Ալեն Սիմոնյանի ուրվականը, մինչև վերջ դառնալու եմ, հետ չեմ կանգնելու, որովհետեւ նախ Ալեն Սիմոնյան դա մեծ պատիվ կլինի, որպեսզի ես Ալեն Սիմոնյանով խոսեմ, ինքը ինձ համար Ալյոնա է, կամ Օլեն, ռուսերեն միախկիզնակը կողքը կպած։ Ո՞վ է Ալեն Սիմոնյանը, ո՞վ է, եկեք հասկանանք էլի։ Սիվո լիշ Ալեն, Ալյոնան, Օլենը, հա, վիբրատոր զակաս տվող չի, թե հիմա իր համարա ում համար չի, դա ինձ հետաքրքիր չի, ես խոսում եմ փաստերով, ես դա հրապարակել եմ չեքո որ խանութից։ Ասենք մի մարդ, եթե վիբրատորը պատվիրում, դուք ո՞նց եք կարծում, ես կարող եմ նման մարդուն չոր լուրջ ընդունել և համարել քաղաքական գործիչ, մի հատ էլ իր մեկնաբանությանը ես պատասխանեմ, ես կարող եմ ասել, Նիկոլն էլ է գլուխը պատին տվել, Ալենն էլ է գլուխը պատին տվել, իրենք պետք է պատասխանատվության կանգնեն, պատասխանատվության առաջ իրենք պիտի կանգնեն, հասկանում եք, իսկ Ալենը, որ ասում է, ասեց և արեց, ո՞նց ասեմ, Ալյոնա ջան, վիբրատոր էր սիրտդ ուզում, ուզեց և պատվիրեցիր, դուք տակի տակ գնալու եք, հասկանում ես, գնալու եք Ալյոնա ջան, այնպես որ ես այնքան կուզեմ, ասենք ձեր եթերից մի երկու օրով ես Ալյոնային բերեմ կամ էստեղ իմ մոտ օֆիս, կամ տանեմ իմ տուն, ես դրա հետ վերադաստիրակչական աշխատանքներ տանեմ, նախ առաջինը, հա, միշտ տղամարդկային հատկություններ ունենա, ոչ թե լրբի, նախ քանի առիթը կա, ես ուզում եմ հարց ուղել Ալյոնային, Օլեն Սիմոնյանին, և ակնկալում եմ դրա պատասխանը, ամիսներ առաջ ասաց ադեկվատի տղաները ինձ ասել են, բարև բեի տղա, սյունեցին Նիկոլին ասում, ողջույն բեի տղա, հիմա ուզում եմ հասկանամ, իրենք կոնկուրսի մեջ են մտել, մրցույթի մեջ են մտել, Օլեն ջան, մի հատ հիմա ուզում եմ հասկանամ, առաջնայինը դու ես, թե Նիկոլնա, որովհետև գիտեք ոնց, ես ոչ մեկի հասցեին ես ես տեսակ չեմ խոսել, անկեղծ եմ ասում, ես ինչ որ խոսում եմ, այս
վիբրատոր ալենների հասցեին, սրանց հասնում է։ Սրանք որովհետև պետական դավաճաններ են, այսօր վեր են կենում այդ Հրաչուհին, Հրաչ Հակոբյանը, այս Ալյոնան, Օլենա Սիմոնյան, կամ Փաշողլին, կամ դրա կինը, ծաղկավոր շորերը, որ հակել հելել գնացել էր, բան ծիծեռնակա բերդ, բերանը բացած, ջախած, ոնց կարող եմ ես սրանց հասցեին, ինչ որ մի բան անել, լավ բան խոսել, երբ որ Արցախը վաճառեցին, Սյունիքն են տալիս, Մեղրին են տալիս, Լենինականով ճանապարհ են տալիս, Արարատյան, այդ Արարատի կողմերն է տարբեր, տարբեր բաներ են պատրաստվում հանձնել։ Մենք գնում ենք ընտրությունների, չեք ամաչում դուք, կամ սրանց ով պիտի ընտրի, իրենց նման անկիրտ տգետ, թուրքի սիրող, թուրքի առաջ կզող, թուրքի կոշիկները լպստացող իրենց հետևորդները պիտի ընտրեն։ Գիտեք ոնց, երբ որ ես այսպես խոսում եմ, մարդիկ միշտ մտածում են, թե ինչ որ մեկի կողմնակից եմ։ Բայց ոչ, այստեղ մեր հայրենիքի խնդիրն է, եւ վիբրատոր ալենները, Փաշողլին, դրա կինը, մնացածը, այդ իրանց այդ գոմիկ թայֆեն, որոնք պղծում են մեր երկիրը, պիտի գնան։ Գին Հոսեփյան, վերջին շրջանում եւ դուք էլ հայտարարեցիք, որ ձեր նկատմամբ սկսվել է արշավ, մասնավորապես ձեր Facebook-յան էջերն են արգելափակել, նաեւ հայտարարեցիք, որ ձեր նկատմամբ մահափորձ է տեղի ունեցել։ Այո, այո։ Ըստ ձեզ որտեղ է տանում այս թելերը, հա, որտեղից է գալիս։ Որտեղ է թաքնված շանգլուխը։ Ես միանշանակ ես կարող եմ ասել, ես ինչի եմ Ալյոնային այս տեսակ վիրավորում, ես պատահական ոչինչ չեմ անում և պատահական ոչինչ չեմ ասում։ Հայաստանում ֆեյքերի ֆաբրիկան ըստ շրջանառվող լուրերի, ո՞ւմն է, Ալյոնայինը և իր մամայինը, ես դա ասել եմ, թող հերքեն, չնայած նրանց բերանից այսքան ժամանակ ոչ մի ճիշտ խոսք դուրս չի եկել, 44 օր պատերազմ էր գնում հաղթելու ենք, ոչինչ չկար։ Այո, իմ դեմ իրականացվում է քաղաքական հետապնդում, Կայքի Նյուսպրեսայի պաշտոնական էջն են կոտրել, իմ անձնական էջերն են կոտրում, արգելափակել են հիմնական էջը, մեկ ամսով մյուս էջը կոտրել են, գոյություն չունի, մահափորձ երկու անգամ իմ դեմ կատարվել է, ոչ դե քանի որ Նիկոլի իշխանությունն է, մեր երկրում օրենք չկա, մենք չունենք ԱԱՑ տնօրեն, մենք չունենք ոստիկանություն, հասկանում եք, ես փաստերով այդ ամենը հրապարակել եմ, բայց ոչ մեկ, ոչ մի բան, բայց քիչ է մնացել, ես երդվում եմ և ասում եմ, ինձ վնաս տվողը դեռ ոչ մի անգամ չի մարսել, և ես հստակ կարող եմ ասել, որ ես ինքս կին լինելով, ես հաղթել եմ, ու իրենք, եթե կզում են Ալիևի առաջ, վստահ կարող եմ ասել, որ ես Նիկոլին և իրա թայֆին կզացրել եմ իմ առաջ, որովհետև իրենք շամպես վախենում են ինձանից, ուզում են գլուխս ուտեն, չեն կարա, չեն կարա, ինչ էին անում, մեքենան էին վնասում, մեքենայի արգելակների վրա յուղ էին կաթացրել, լցրել, որ տրասայի վրա արգելակները չէր պահել, ասենք հազիվ եմ փախցրել, հետո հետ է եկել։ Ես հաղթել եմ իրենց, իրենք ես էլի եմ կրկնում, շամպես վախենում են ինձանից, որովհետև իմ յուրաքանչյուր խոսքը, երբ որ ես հնչեցնում եմ իրենց հասցեին, բոլոր փաստերը ես ունեմ, թող զգուշ լինեն արդեն իսկ ինձանից, թող զգուշ լինեն, ժամանակն է իրենց դեմքերը պատրելու, ես կպատրեմ, խոստանում եմ։